Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի քիթ կոկորտական ճաբանության բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների թեկնածու Վարազդատ Ստեփանյանին։ Բարև ձեզ բժիշկ, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես շնորհակալ եմ։ Ինչ հարցերին անդրադառնալը, դոկտոր, հիշեցնենք մեր ունկնդիրներին, որ բժիշկը հայտնի բացառիկ մասնագիտական հմտություններով, հենց մեր հյուրի շնորհիվ բազմաթիվ մարդիկ են կարողացել իրենց ձայնը վերականգնել, անգամ այն ժամանակ, երբ դրա հույսը առհասարակ չեն ունեցել։ Մինչ ձայնի վերականգնման մասին խոսելը, դոկտոր, անդրադառնանք նախ ձեր ղեկավարած բաժանմունքին, ինչ գործառույթներ է իրականացնում, ինչ վիրահատություններ են իրականացվում և հիմնականում ինչ խնդիրներով են դիմում ձեզ։ Շատ լավ։ Իզմիրյան բժշկական կենտրոնի քիթ կոկորտական բաժանմունքը գտնվում է 4-րդ հարկում և կատարում է սովորական քիթ կոկորտական ճաբանության վիրահատություններ, որի նշիկների, քթի արագից խորոշների, որոշ ականջի իրացություններ, և ունենք պլաստիկ բաժանմունք, որը որ միջև նոր տարի միասին ենք, բայց հիմա առանձնացելա, բայց էլի միասին աշխատում ենք, որովհետև նույն հարկում ենք, նույն բուժաշխատողներն են, նույն վիրահատարանն է, ու մենք որ միասին ենք աշխատում, իրանց մոտ էլ կատարումա պլաստիկ վիրահատություններ ոչ թե միայն դեմքի վրա, այլ մարմնի տարբեր հատվածներում։ Իսկ կամ վիրահատություններ, որոնք կատարվում են բացառապես Իզմիլյան բժշկական կենտրոնում, ձեր նեղ մասնագիտական ոլորտին առնչվող։ Այս կարող եմ ասել, որ կապված է կոկորդի հետ, կոկորդի նորագոյացների, չալորակ, ցավոք, որոնք որ եթե շատ ուշ են դիմում, կոկորդը պետք է լրիվ հեռացվի և ձայնը չի վերականգնում։ Կա 3 ձև վերականգնելու, ասենք, եթե կոկորդը հեռացնում են ձայնալարերի հետը, հիվանդը չի կարողանում խոսալ և շփվի, ոնց որ միշտ, կա, ասենք, էզոֆագիալ ձայն, որը որ կերակրափողի միջոցով հիվանդները հատուկ վարժություններով խոսում են, բայց 3-5% շատ քիչ է, այդ դրանով օգտվում են։ Կա ձայնի վերականգնում էլեկտրոլարինգ, այդպես կոչված էլեկտրական ապարատ է, որը դրվում ապարանոցի շրջանում, հիվանդները խոսում են, բայց ցավոք բոլորը իրար նման, ռոբոտի նման ձայնա, մի քիչ անդուր է այդ ձևի։ Եվ կա վերջի մեթոդը, որը մեր մոտ արվում է միայն, դա ձայնի վերականգնումը վիրահատական մեթոդով, վիրաբուժական մեթոդով, որը 80 թվականներին Ամերիկայի բժիշկները Բլում և Սինգերը հնարել են, իրանք են հեղինակները, և ինձ բախտ է վիճակվել 2005 թվականին, երբ որ Բոստոնում է միջազգային կոնֆերանսին նվիրված կոկորդի չարորակ նորագույացություններին, բախտ է վիճակվել ծանոթանալ իրանց հետ և մոտ մի շաբաթ Հարվարդի համալսարանի բժշկական կլինիկաներից մեկում մի շաբաթ հետազոտել ենք այդ բանը, վիրահատության ձևը, և իրանք օգնել են գործիքներով, որ ես Հայաստանում այդ գործը սկսենք, բայց քանի օր այդ իրոք նենց աշխատանքը, որ մի շաբաթը քիչ էր, 2 ամիս հետո ես Անգլիա գնացինք, Նյուկասլ քաղաք, մոտ մի ամսով Ֆրենկ Ստաֆորդ կա, շատ լավ բժիշկ էր, իր հետ միասին լրիվ մանրամասները, որտեվ գիտեք, այդ վիրացնու որ արվում է, պետք է իմանաս ինչ բարդություններ կարող առնի, և հետագայում ուրիշ ինչ ձևի, քանի որ դրվում է սիլիկոնի պրոթեզ վիրացության ընթացքում, որ օտար մարմին է, մարդու մարմնի մեջ, հա, և մոտարապես տարի, 2 տարի հետո պետք է փոխվի, ու փոխել ձևը, ամեն ինչ պետք է իմացվել։ Դրա համար հիմա մեր մոտ արդեն մոտ 200-ից ավել հիվանդ կա վիրահատված, որոնք որ այդ մեթոդով հենց եւ այդ մեթոդը կիրառվում է բացառապես Իզմիլյան բժշկական կենտրոնում, եւ որոնք որ արդեն շատերը վերադարձել են իրանց աշխատանքին, որտեղ եթե չեն խոսում, ոնց կարող են աշխատել, եւ շրջապատի մեջ են ուրից
Իսկ այդ մեթոդով վիրահատությունից հետո պարբերաբար պետք է բժշկի մոտ այցելեն, թե վիրահատությունը իրականացվում է ու ասում են ստեսություն, հաջողություն եւ գնում են։ Ոչ, տարին 1-2-3 անգամ հիվանդներին միշտ մենք զգուշացնում ենք, որ պետք է մի հատ ներկայանան, իմանանք ոնց են ստուգենք, որտեղ նորից եմ ասում, օտար մարմին է այդ, ինչքան շինի սիլիկոն է, բայց հետո փչան մա կախված է հիվանդի միկրոֆլորայից։ Մեկը կա, ասենք, հիվանդ ունեմ, որ 4 տարի նույն պրոթեզով է, բայց հիվանդ կա, որ տարվա մեջ 2 անգամ փոխվում է։ Կախված է հետո խնամքից։ Հիվանդներին, որ մենք սովորացնում ենք ինչ անեն, տուն իրան կարող են հանգիստ, այս նկարներում ես կարող եմ ցույց տամ, որ նա ստեղ հիվանդների նկարներն են, որոնք որ այս արդեն վիրահատված դրված է, այդ պրոթեզներն է դրված, սա սովորական կոկորդն է, սա այդ էլեկտրոլարինքսն է, որ ես ասել եմ, ասենք դնում են ու խոսում են, այսօր ասենք պետք է ցույց տանք, հատուկ խոզանակով մաքրվում է, այդ մեծ բան չի, ամեն մեկը կարող է, ամեն օր օրում 2-3 անգամ մաքրի, որ թուք է, խոր է, չէ որ այդ վիրահատությունը արվում է գերակրափողի ու շնչափողի պատի մեջ է դրվում, դեղ եւ թուք կա եւ խորխ կա, դրա համար պետք է մաքրվին, դեղ կա կլապան, հա, այսինքն պրոթեզի մեջ, որ որ շնչառության ժամանակ բացվում է, որ օդը գնա կերակրափող, հիվանդը խոսա, իսկ կլման ակտի ժամանակ փակում է, որ այդ ինչ որ ուտում են, չթափի հանկարծ շնչափողը, այ այդպես բան է, իսկ եթե դա չի աշխատում, արդեն պետք է փոխվի։ Իսկ դոկտոր, կան ուղեկցող հիվանդություններ, որոնց դեպքում այս մեթոդով վիրահատական միջամտություն հնարավոր չէ իրականացնել։ Ոչ, բոլորն էլ կարելի անել, այդ ուղղակի կախված է, որտեղ այդ ընդհանուր ազգայնացման պայմաններում պետք է արվի, այդ արդեն կախված է անեսթեզիոլոգից, եթե ինչ-որ հակասություն գտնում է նարկոզի, այդ ժամանակ չեն կարող անել, այդ պետք է ընդհանուր ազգայնացման պայմաններում արվի։ Դոկտոր, խոսեցինք չարորակ ուռուցքների մասին, ինչի հետևանք են եւ արդյոք Հայաստանի Հանրապետությունում այդ չարորակ ուռուցքները կոկորդի հետ կապված երիտասարդանում են, թե ոչ, եթե այո, ինչու, եթե ոչ, դարձյալ ինչու։ Ճիշտ հարց եք տալիս, ցավոք երիտասարդանում են, առաջ 50-60 տարեկանից հետո է ստատիստիկայով, որ շատերի մոտ է լինում, հիմա արդեն վիրահատում ենք 35-40 տարեկան հասակում, գիտեք, կախված է նրանից եւ զխողներն են շատանում, այդ մեծամասն 95%-ից ավել է հիվանդները զխող են, չարաշահում են էլի, եւ մի քիչ ընդհանուր ֆակտորներից, հա, ասենք դրսի, այդ բոլորը կապ ունի օթի։ Իսկ այս վիրահատության մեթոդով վիրահատվելուց հետո ծխել կարելի է։ Ոչ, պետք է զգուշացվի, որտեղ նույնիսկ վիրահատությունից հետո եթե ծխեն, կարող է կրկնվի։ Իսկ ալկոհոլ օգտագործել, խմիչք, կարկոհոլ։ Դե ես միշտ հիվանդներ, որ հարցնում են, ասում եմ, միայն ինչ որ պատճառով, ասեմ, շատ աննշան, այո, բայց ծխելը կատեգորիկ պետք չի։ Իսկ դոկտոր, դուք նշեցիք, որ հիմնականում կոկորդի հետ առաջացող խնդիրների մեծ մասը կարելի ասել, որ ծխելու հետևանք է, այո։ Իսկ կանանց մոտ ինչ տենդենց է նկատվում, կանանց աղջիկների մոտ։ Լավ հարց է։ Օրինակ ես որ արտասահմանում եմ, որտեղ եղել եմ, շատ կանայքային հիվանդ էլի կոկորդի ուռուցներով Հայաստանում, ես երևի 2-3 հոգի եմ վիրահատել, իսկ արդեն 30 տարի է ուռուցներով եմ զբաղվում, ու 3 հոգի թող լինի, լավ, թող 4, ուզեմ ասեմ, մեր մոտ քիչ է, կանայք քիչ են ծխում, կարող է հիմա շատացել են, բայց այն ժամանակ քիչ է, իսկ արտասահմանում կարելի ասել, որ նույն 30-40% կանանց հա ծխող են։ Իսկ երեխաների շրջանում այս վիրահատությունը… Ոչ, երեխաների մոտ չի եղել տենց բան, չի լինի։ Իսկ կա, որ կոկորդի հետ կապված խնդիրներ ԻՑՆ բնույթ են գրում։ Այդ ուրիշ բան է, ուրուսներ չեն։ ԻՑՆ լինում է ուրիշ բան, բայց ոչ թե չարորակ ուրուսներ, այդպես բան չի լինում։ Դոկտոր, ես գիտեմ, որ նաև դուք խրմփոցի հետ կապված վիրահատություններ եք իրականացնում, վստահ եմ մեր հետևորդներին այդ հարցը շատ է հուզում, որովհետև շատ հաճախ նմանատիպ դեպքերի են հականատես լինում։ Ինչով են պայմանավորված այ առհասարակ խրմփոցին չի հետևանք է, եւ ինչպես ազատ ազատվելը կասեմ հետո, բայց ինչի է լինում խրմփոց, գիտեք, էլի պետք է հիվանդը նայվի, այդ ինդիվիդուալ է, հիվանդ կա, որ ասենք քթի պրոբլեմ ունի կամ ըմպանի, հա,
կամ ասենք չաղանում է հիվանդը, ինչքան չաղանում է, այնքան էլ ասենք կոկորդի մեջ էլի պրոբլեմ լինում էլի, դրա համար պետք է նայվի։ Եթե պատճառը քթի ըմպանի հետ է կապված, կարելի է վիրահատել։ Շատ դեպքեր կա, շատ ո՞րն է, որ վիրահատում ենք, լրիվ նորմալ արդեն շնչում են, հա, նախ ասեմ, որ խրոցալում ու խրոց, տարբեր ձևի։ Կա հիվանդը, այդ մարդը քնում է գիշերը, խրացնում է, խանգարում է միայն շրջապատին, ով որ կողքնա։ Իսկ ինքը խրացնելով քնում է միշտ առավոտ։ Ցավոք կա դեպքեր, որ ասենք խրացնում է, բայց ասենք ժամանակ առնում է այդ խրոցը, կտրում է ու չի շնչում, այդ կոչվում է ապնոե գիշերվա, հա։ Եթե չի շնչում, այդ կողքի ով կա, վախենում են արդեն, իրան ձեռ են տալիս, որ արթնանա նորից, սկսի խրացնել։ Ու այդ շատ վտանգավոր է, այդ պետք է հետազոտվեն, մենք ունենք սոմնոլոգ, որը զբաղում է դրանով, ասենք եթե վիրահատության դեպք չի, կամ էլ միջև վիրահատությունը ինքը ստուգում է, կոչվում է պոլիսոմնոգրաֆիա։ Հատուկ ապարատով գիշերը ստուգում են ոնց է քնում, քանի անգամ է ապնոե լինում, սատուրացիա, ամեն ինչ ստուգում է, հա, ու նոր որոշում ենք, պետք է վիրահատել, թե կոնսերվատիվ բուժում։ Իսկ վիրահատությունը, նորից ասեմ, որ հետաքրքիր վիրահատությունն է, որ Գերմանիայում 2002 թվականին էր կարծեմ Դորտմունդում, բժիշկները կատակ էին անում, ասում են վիրահատության անունը ավելի երկար է, քան վիրահատությունը, անունը ուվոլոպալատոֆարինգոպլաստիկա, երկար վիրահատությունը ճիշտ այդքան հեշտ չի, որ կատակ էին անում, էլ ուղղակի։ Կարելի է վիրահատել ու շատ լավ արդյունքներ է լինում, ուղղակի պետք է որոշել, ինչ պետք է արվի, պետք է հետազոտվի։ Իսկ հիմնականում ինչ տարիքային շեմի ընթացքում էի հայտ գալիս այդ խռմփոցը։ Գիտեք, այդ հիմնականում լինում է 40-50 տարեկանից հետո, հետո մարդիկ, որ արդեն քաշը շատանում է, այդ էլ ազդում։ Այսինքն քաշի հետ էլ մոտ հարցնում եմ, երբ եք սենց շաղացել, ասում են, հենց շաղացել եմ, սկսել եմ խրացնել, այդ արդեն կապված է իրար հետ, էլի։ Իսկ այս դեպքում տղամարդկանց, թե կանանց մոտ է ավելի շատ այդ խրմփոցների հետ կապված։ Շատ ժամանակ տղամարդկանց մոտ եմ նկատել, հետո ծխելն էլ հետ է ազդում։ Դոկտոր, անդրադառնանք նաև վիրահատությունները, ինչքանով են մատչելի Հայաստանի Հանրապետություն։ Խրմփոց կա, որ կարելի է թեթև վիրահատություն։ Մենք ունենք ռադիոֆրեկվենսի ապարատ, ռադիո հաճախականության գեներատոր, որը որ ազդում է քթի մեջ եւ ըմպանի փոքր լեզվակի, լեզվի արմատի վրա, ու հիվանդները նորմալ արդեն սկսում են շնչել, բայց եթե վիճակը հենց ձև է, որ այդ բանը չի օգնում, ասենք, հա, այդ հաճախականության ռադիոֆրեկվենսի, արդեն մեծ օպերացիա պետք, որ ամբողջ կոկորդը, ծայրի սեր, դեղ հատուկ հեռացնելու տեղեր կա, որ հեռացվում է, ու այդ ժամանակ արդեն չի տատանում, բանի ժամանակ, քնած ժամանակ, ու քիթն էլ հետ է, եթե քթել պրոբլեմ կա, հետ էլ։ Դոկտոր, ես գիտեմ, որ 44 օրյա պատերազմը սկսվելուց ի վեր եւ առհասարակ մինչ օրս Իզմիլյան բժշկական կենտրոնը ընդունում է տարբեր մեր զինվոր տղաներին, կամավորներին եւ բժշկական օգնություն է ցուցաբերում։ Կուզենամ վերհիշեք 44 օրյա պատերազմի ընթացքում ձեզ հանդիպած ծանր դրվագները եւ ինչպես եք կարողացել այդ էմոցիաներով, քանի որ ինքներդ արցախցի եք եւ ձեր երակներով եք գացել այն, ինչ կատարվում էր այնտեղ, ինչպես է կարողացել էմոցիաները թողնել մի կողմ եւ մտնել սառնասրտորեն վիրահատարան եւ կատարել վիրահատություն։ Ինչ հետաքրքիր դրվագ կհիշեք։ Ուրեմն մենք բժիշկ ունենք, որը որ առաջի օրվանից միջև վերջին եղել է Ստեփանակերտում հոսպիտալում եւ միջև վերջ օրը մնացել այնտեղ, ինքը պլաստիկ վիրաբուժա, բայց հագին գործեր է արել։ Իսկ մեր մոտ անթա դեպքեր են բերում, որտեղ չեն վիրահատում, ես լավ հիշում եմ, այս դեպքը եղել, որ շաբաթ առավոտ զանգել են, շաբաթ օրը մենք չենք աշխատում, զանգեցին հիվանդանոցից, որ Ղարաբաղից հիվանդ են բերել վիրավոր պարանոցի շրջանում, դե քանի որ պարանոցը իմ գործն է, հա, ես գնացի, հետազոտեցինք, տեսանք, որ այդ գրանցից բեկոր է մնացել պարանոցի մեջ, Սեպանակերտում Ռուսաստանից բժիշկներ կային, դրսից մտել են, բացել են, չեն գտել։ Հետո որ եկավ մեր մոտ, նորից ստուգեցինք,
տեսա, որ այդ իրանց կտրվածքով չի լինի, նոր կտրվածք արեցին, կրճիկների մեջով մտանք ձայնալարերի արանքը ու գերակրափողի, շնչափողի պատի մեջ էր, պատկերացնում եք, ու այս հենց այդ բեկորեր հանեցինք, ստեղ ճիշտ այդ հիվանդի ստեղ անցք բացեցինք, որ շնչի, մի շաբաթ հետո լրի վերքը փակվա, այդ բեկորը տվեց իրան, ասի տարտուն պատից կախի, որ հիշես միշտ։ Ժամկետային ծառայող էր։ Չեմ հիշում, գիտեմ, որ ծառայող էր, հա, ուղղակի այդ վերքով բերել են։ Ամփոփելով մեր զրույցը, կուզենամ ձեր խորհուրդը որպես մասնագետ մեր հետևորդներին, ձեր պացիենտներին, ինչպես կարողանալ, հա, հնարավորինս խուսափել քիթ, կոկորդ, ականջի հետ կապված խնդիրներից, ինչ խորհուրդներ կտաք, որպիսի հնարավորինս քիչ դիմեմ բժշկի։ Ես նախ խորհուրդ կտամ, ճիշտ եք հարցրել, որովհետև գիտեք, օրինակ արտասահմանում կոկորդի նորագույացներ ես չեմ տեսել 4-րդ աստիճանի, շատ քիչ։ Մեր մոտ գալիս են, երբ որ սկսում են խեղդվել, երբ որ չեն կարողանում արդեն կուլ տալ, արդեն գալիս են շատ։ Երբ դանակը հասնում է ոսկորին, հայ հասյատ։ Իսկ արտասահմանը մի փոքր ձայնը կտրում է, վրաս գնում են բժշկի, որ առաջի երկրորդ ստադիայում կարելի է կոկորդը փրկել, ասենք նենց վիրացուն անել, որ հետո վերականգնել, նորից քթով շնչեն, խոսան, բայց ցավոք մեր մոտ ասում եմ, կամ խեղդում են, նոր գալիս են, հա, շտաբօգնությունով, կամ էլ չեն կարողանում, կլմանակ չկա, չեն կարողանում նորմալ ուտել, գալիս են, նայում ենք, ստուգում ենք, արդեն 4-րդ ստադիա, արդեն մի քիչ ուշացած են գալիս, դրա համար խորհուրդ կտամ, փոքր մի բան լինում, ասենք, կապված քիթ կոկորդ ականջի հետ, ընդհանրապես առողջության հետ, դիմել բժշկի, թող գնան պոլիկլինիկա, պարտադր չգան հիվանդանոց, իրանք էլ դեղ կհասկանանք, ուղարկեն հիվանդանոց։ Շնորհակալ եմ շատ, դոկտոր, ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և այսքան հետաքրքիր և մասնագիտական զրույցի համար շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, միշտ լավ հանդիպենք։